Իսրայելական բանակը կոչ արել պաղեստինցիներին տարհանվել Գազայի հատվածի արևելյան Ռաֆա քաղաքից նախքան պլանավորված ցամաքային գործողությունը։ Իսրայելցի զինվորականները խաղաղ բնակիչներին առաջարկում են տեղափոխվել Ալ-Մավասի և Խանյունի շրջանների ընդլայնված հումանիտար գոտի։ Իսրայելական բանակը սկսել է ցրուցիկներ նետել արևելյան Ռաֆահում, զինվորականները նաև զանգահարում են բնակիչներին և նրանց SMS ուղարկում հումանիտար գոտի հասնելու հրահանգներով։ Տարհանման հրամանն առայժմ վերաբերում է միայն Ռաֆահի արևելյան որոշ շրջաններին, այլ ոչ ամբողջ քաղաքին։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը հետախուզում է հայտարարել Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու նկատմամբ համապատասխան փաստաթղթում, սակայն չի նշվում, թե Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի որ հոդվածով է Զելենսկու նկատմամբ հետախուզում հայտարարվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, որ ռուսական ուժերը վերահսկողության տակ են վերցրել Ուկրաինայի Դոնեցկի մարզի Օչերետինո բնակավայրը, որի պաշտպանությունը ճեղքել էին մոտ 2 շաբաթ առաջ։ Ուկրաինան դեռ չի մեկնաբանել այս հաղորդակրությունը։ Ռուսական զորքերը մայիսի 5-ին հարվածել են նաև Խարկովի ուղությամբ Ուկրաինայի իշխանությունների վերջին տվյալներով տուժել է առնվազն 17 մարդ, գրակի տակ է հայտնվել քաղաքի կենտրոնական հատվածը, վնասվել է 20 բազմաբնակարան շենք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոստիկանությունը ձերբակալել է առնվազն 25 պաղեստինամետ ցուցարարների և հեռացրել վրանները Վիրջինիայի համալսարանի տարածքից։ Նշվում է, որ համալսարանականները պատրաստվում էին ավելի շատ անկարգությունների ավարտական տոնակատարությունների ժամանակ և որ նրանք խախտել են բուհի քաղաքականության մի քանի կետեր։ Ներառյալ ուրբաթ երեկոյան վրաններ տեղադրել է և ուժեղացված ձայն օգտագործել է։ Մյուս վայրերում բախումները չեն հանգեցրել ձերբակալությունների։ Միացյալ Նահանգների տասնյակ հեղինակավոր բուհերում շուրջ 1 շաբաթ առաջ թափառած ուսանող ական բողոքի ցույցերի մասնակիցները Բայդենի վարչակազմից պահանջում են դադարեցնել աջակցությունն Իսրայելին։ Բրազիլիայի Ռիո Գրանդի դու Սուլ նահանգում հորդարատ անձրևների առաջացած հեղեղներից առնվազն 70 մարդ է զոհվել, 100-ից ավելի մարդ անհետ կորած է։ Զոհերի թիվը կարող է ավելանալ, քանի որ մայիսի 5-ի դրությամբ դեռ 105 մարդ անհետ կորած է։ Ավելի քան 115,000 մարդ տեղահանվել է վերջին օրերին, հեղեղներն ազդել են Ռիո Գրանդի դու Սուլի 500 քաղաքներից 2/3-ի վրա։ Մի քանի քաղաքներում ավերվել են ճանապարհներ և կամուրջներ, առաջացել են սողանքներ և մասամբ փլուզվել է փոքր հիդրոէլեկտրակայանի ամբարտակը։ Ըստ իշխանությունների 400,000 մարդ մնացել է առանց էլեկտրականության, իսկ նահանգի գրեթե 11 միլիոն բնակչության գրեթե 1/3-ը առանց ջրի։ Նահանգի մայրաքաղաք Պորտո Ալեգրեի միջազգային օդանավակայանը մայիսի 3-ից դադարեցրել է բոլոր թռիչքները։